Հերմինեն երազում է դերասան դառնալու մեծ բեմերում խաղալու եւ հոլիվուդյան ֆիլմերում նկարահանվելու մասին։ Հիմա երազանքին հասնելու առաջին քայլերն է կատարում, մասնակցում է Վանաձորի թատրոնի հարց դերասանին նախագծին։ Այս հանդիպումը ինձ տվեց, որ ես պետք է այս տարիքից զբաղվեմ իմ ինքնինով եւ շատ կարդամ գրքեր, լավ սովորեմ դպրոցում եւ քայլեր կատարեմ դեպի իմ երազանքը։ Հարց դերասանին նախագծի բանախոսները թատրոնի 3 սերնդի արտիստներն են, որոնք դպրոցահասակների համար բացահայտում են թատրոնի խորհրդավոր աշխարհը։ Նպաստեց, որ ավելի շատ մտածենք թատրոնի մասին, ավելի շատ գանք թատրոն եւ ծայվս մեկ քայլ էր թատրոնի մարդկանց հետ շփվելու համար։ Հենց հարցերից արդեն իսկ զգացվում է, որ կան աշակերտներ, որոնք ուզում են դառնալ դերասան, դերասանուհի եւ կարող է նաեւ հետագայում մասնագիտական կողմնորոշման հիմք դառնալ։ Նախատեսվում է 13 հանդիպում անցկացնել, 3-ն արդեն տեղի է ունեցել։ Հանդիպումների գլխավոր նպատակը բեմից դուրս դերասան հանդիսատես շփումն է։ Հանդիպումները իրականացվում են բեմից դուրս, քանի որ միշտ աշակերտները, ինչպես նաև այն հանդիսատեսը, ովքեր հանդիպումներին մասնակցում են, արտիստներին տեսել են բեմում կերպարային, բայց այս հանդիպումների նաև կարևոր պայմաններից մեկը անմիջական շփումն է արտիստների հետ։ Առաջիկայում Վանաձորի թատրոնը հյուրախաղեր կունենա Ստեփանավանում եւ Դիլիջանում, նաև հանդիսատեսի դատին կհանձնի մի քանի պրեմիերա։ Սերինե Սերոբյան, Հերմինե Այվազյան, լուրերի համար։